Հայաստանի էկոնոմիկայի նախարարի գնահատմամբ այս տարի մեկ շնչին բաժին ընկնող հնանք գերազանցի $8,000, աստորեն կրկնակի անգամ ավել լինելով 2020 թվականի ցուցանիշից։ Այս ցուցանիշն, ինչպես նաև մակրոտնտեսական մնացած բոլոր ցուցանիշները, հատկապես նրանք, որոնք կրկնակի են ավելացել, որոնց մասին կան գնահատականներ աննախադեպ աճերի հետ կապված, օրինակ, բնակչությանը միջին վիճակագրական քաղաքացուն հետաքրքրում են այնքանով, որքանով որ դրանք ազդեցություն կթողնեն իրենց բարեկեցության մակարդակի վրա։ Նախ առադառնանք առհասարակին չէ մեկ շնչին բաժին ընկնող հնան։ Դա երկրում ստեղծված ապրանքների եւ ծառայությունների բացարձակ արժեքի փոփոխության կամ որ նույն է համախառն ներքին արդյունքի եւ բնակչության թվականակի հարաբերակցությունն է։ Այսինքն մեկ շնչին բաժին ընկնող հնայի հիմնական երկու գործոնները համախառն ներքին արդյունքն է եւ դրա ավելացումը եւ բնակչության թիվը առհասարակ։ Հետևաբար նույն մեկ շնչին բաժին ընկնող հնան, որը նաեւ անվանում են շնչային հնա, իր որակական եւ դեպի հանրություն ազդեցությունների տեսանկյունից այդքան պետք է ուսումնասիրվի առաջին հերթին հնայի աճի բովանդակությամբ եւ ամբողջ շեշտադրումը դրվի հենց հնայի աճի վրա։ Եվ այսպես 2022 թվականից սկսած եւ մինչ օրս դեռ պահպանվում է մեր երկրի համախառն ներքին արդյունքի աճը բավական լուրջ տեմպերով ավելացել է։ Իհարկե այս տարվա հատկապես երկրորդ կիսամյակից սկսած աճի տեմպի թուլացում նկատվում է, բայց այնուամենայնիվ աճ կա։ Իսկ արդյոք 2022 թվականից մեկնարկած այդ աճերը բնակչության կենսամակարդակի վրա համարժեք ազդեցություն թողել են։ Առհասարակ հնայի աճը որակական համարվում է այն դեպքում, երբ մարդկանց բարեկեցությունն ավելանում է նույնքան, որքան որ հնան կամ առնվազն համարժեք։ Կարծում ենք նկատելի է եւ անքննելի է, որ մարդկանց բարեկեցությունը մեղմ ասած համարժեք չի ավելացել նույն այս ֆոների համատեքստում։ Իսկ դրա պատճառը հենց համախառն ներքին արդյունքի ավելացման, այսինքն այդ աճը ձևավորող գործոնների հիմքում է։ Նախ նշենք, որ առավելապես մեր երկրի տնտեսությունը 2022 թվականից սկսած ավելացել է առևտրի, ծառայությունների եւ շինարարության ոլորտներում։ Իհարկե այդ ոլորտների հետ առնչություն ունեցող, ուղղակի կամ անուղղակի առնչություն ունեցող մարդկանց մոտ եկամտային որոշակի տեղաշարժ տեղի ունեցել է, բայց այդ աճերը եւ գեներացված արժեքն ու եկամուտը բնակչության լայն շերտերի համար հավասարաչափ չեն բաշխվել, եթե իհարկե չասենք, որ բնակչության բոլոր շերտերին հասանելի չեն եղել։ Իսկ այն մարդկանց եւ այն հատվածներին, ում վրա եկամտի տեսքով դա դրական ազդեցություն ունեցել է, այդ էֆեկտները դրական էականորեն ճնշվել են նույն գնաճող պայմանավորված ցանկացումներով պայմանավորված։ Հիշենք, որ 2022 թվականին բավական երկար տևական ժամանակ մեզ մոտ առաջին անհրաժեշտության ապրանքների մասով ունեցել ենք անգամ 40-50%-անոց ցանկացումներ, ուստի դա չէր կարող իրազդեցությունը չունենալ անգամ այն մարդկանց գրպանին, ում մոտ եկամուտների ավելացում նկատվել էր։ Մյուս կողմից, նույն համախառն ներքին արդյունքի ցուցանիշի հաշվարկն իրականացվում է ընթացիկ գներով, այսինքն նույն այդ ցանկացումների գործոնը այդվում նաև անդրադարձել է համախառն ներքին արդյունքի ցուցանիշի բացարձակ արժեքի վրա։ Եվ իհարկե, նույն առևտրի եւ ծառայությունների ոլորտներում արձանագրված աճերի շահառուների զգալի մասը հայտնի է, որ հանդիսացել են Հայաստան ժամանած ռելոկանտները, եւ բնականաբար այս գործոնները համախառն ներքին արդյունքի անգամ երկնիշ աճի ցուցանիշի որակական հատկանիշների վրա ունի ազդեցություն, այսինքն ըստ այդմ երևում են պատճառները եւ գործոնները, որի արդյունքում հանրության զգալի հատվածի համար այդ աճերը էական ազդեցություն չեն ունեցել կամ համարժեք ազդեցություն չեն ունեցել։ Սա մեկ շնչին բաժին ընկնող հնայի մի բաղադրիչի մասով, հասարակապես համախառն ներքին արդյունքի։ Ինչ վերաբերում է մյուս բաղադրիչին, բնակչության թվականակին, ապա վերջին տարիներին հիշեցնենք, որ քիչ չեն եղել ժամանակահատվածները, երբ ստացված տեղեկությունները փաստել են, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների շրջանում մեկնողների եւ ժամանողների հարաբերակցությունը բացասական է եղել։ Նույն 2021 թվականին Հայաստանի Հանրապետության անձնագրով մեկնող ելք և մուտք այդ հարաբերակցությունը եղել է -73,000 մարդ մոտավորապես։
2022 թվականներով այդ ցուցանիշը կազմել է 42000, այսինքն 42000 Հայաստանի Հանրապետության քաղաքացի ավելի շատ մեկնել է, քան ժամանել։ 2023 թվականի տվյալների հետ կապված տեղեկություններ են ստացվում, որ խոսքը վերաբերում է 26-27000 մարդու մասին, բացական սարդոն կազմել է այդքանը։ Իհարկե, այստեղ գործոնները բազմաթիվ են եւ այդ թվում նաեւ պետք է հաշվի առնել, թե այդ մեկնողների եւ ժամանողների պարագայում որ մասնաճաշին են կազմում արտագաղթողները, որ մասնաճաշինը մարդիկ, որոնք պարզապես ինչ-ինչ նպատակներով երկիրը լքել են, ապա որոշ ժամանակից վերադարձել կամ պատրաստվում են վերադառնալ։ Այնուամենայնիվ, այս ցուցանիշները հուշում են, ինչպես նաեւ վստահաբար յուրաքանչյուրիս եւ առօրյա տեղեկությունների եւ մտերիմների ստացված տեղեկությունները փաստում են, որ արտագաղթի հետ կապված իրականում մենք ունենք որոշակի անհանգստացնող միտումներ եւ հետեւաբար մշտական բնակչության թվի հետ կապված իսկապես կարող ենք ունենալ փոփոխություն, այսինքն դրա նվազում։ Բնականաբար շնչային եկամտի հաշվարկի համատեքստում բնակության թվականակի փոքր լինելու պարագայում այդ հարաբերակցությունը համախառն ներքին արդյունքի հետ, այսինքն մեկ շնչին բաժինը գնահատելու ցուցանիշը իհարկե կավելանա։ Սա անշուշտ դժվար է օբյեկտիվորեն գնահատել, որ 2023 թվականի ցուցանիշի համատեքստում այս գործոնը մեծ ազդեցություն ունենա, քանի որ այնուամենայնիվ մշտական բնակչության թվականակի ամփոփ եւ օբյեկտիվ վերահաշվարկ պետք է իրականանա հետո նոր դրա վրա հիմնված հաշվարկով նաեւ ազդեցություն ունենա, այնուամենայնիվ ապագային միտված գործընթացի տեսանկյունից իհարկե սա եւս գործոն է, որը պետք է հաշվի առնել։ Այնուամենայնիվ, այն որ եւ համախառն ներքին արդյունքի աճը եւ հետեւաբար նաեւ շնչային եկամտի աճը մարդկանց բարեկեցության մակարդակի վրա համաչափ եւ համարժեք ազդեցություններ չի թողել, դրան այդ եզրակացությանը գալու նպաստում է նաեւ եւս մեկ վիճակագրություն վերաբերող աղքատության ցուցանիշների։ Չնայած հանգամանքին, որ 2022 թվականի տվյալներով աղքատության մակարդակը, որը հիմնված է աղքատության միջին գծի ցուցանիշին, նվազել է, կազմելով 24.8%, սակայն մի բավական հետաքրքիր ցուցանիշ, այն է բազմաչափ աղքատության ցուցանիշը, 2021 թվականի համեմատ ավելացել է։ Եթե 2021 թվականին դա կազմել է 18.7%, ապա 22 թվականին այն եղել է 20.7%, այսինքն բազմաչափ աղքատության կատեգորիայի ներքո գտնվող մարդկանց թվականակն ավելացել է։ Իսկ հիշեցնենք, որ բազմաչափ աղքատությունը նյութական աղքատությունից զատ դիտարկում է մարդու հնարավորությունները եւ մարդու համար առողջապահական, կրթական եւ այլ ծառայություններից օգտվելու հասանելիությունը։ Հետևաբար, եթե ընդհանուր բարեկեցության մակարդակի տեսանկյունից ենք հարցին մոտենում, ապա այս բազմաչափ աղքատության ցուցանիշը իսկապես իրավիճակ եւ պատկեր նկարագրող ցուցանիշ է։ Ուշադրություն սևեռենք, որ խոսքը վերաբերում է այն նույն 2022 թվականին, որի ընթացքում մեր տնտեսությունը երկնիշ աճ էր արձանագրել։ Հետևաբար նույն 2023 թվականի հետ կապված իրավիճակը կարծում ենք կլինի համանուման, եթե ոչ ավելի վատ, քանի որ նույն տնտեսական աճի տեմպերի դանդաղում, ինչպես նշեցինք մեր խոսքի սկզբում, արդեն իսկ նկատվում է։ Ամփոփելով վերոնշյալի որպես եզրակացություն կարող ենք անել, որ նույն շնչային եկամտի, այսինքն մեկ շնչին բաժինը գնող եկամտի հնայի աճը մարդկանց բարեկեցության եւ հանրության լայն շերտերի համար իրականում համաչափ չի բաշվել եւ բարեկեցության մակարդակի վրա չի ունեցել համաժեք ազդեցություն, ինչը ընդհանուր առմամբ պայմանավորված է երկրում գեներացված արժեքի տնտեսության աճի որակապես ոչ կայուն և թույլ լինելու հանգամանքով։